Մեկնարկում է Հանրապետական թատերական փառատոնը, որի մեկնարկը կտրվի համազգային թատրոնի Լորեցի Սաքոբ եմադրությամբ։ Հանրապետության մյուս թատրոնները կներկայանան իրենց լավագույն ներկայացումներով և կարծում եմ, որ թատերական տոնը կկայանա և կարծում եմ, որ փառատոնը արժանի նվեր կլինի թատրոնի Հոբելյանին։ Նոյեմբերի 1-ից 7-ն անցկացվող փառատոնը նվիրված է Արտաշատի Ամոխ Խարազյանի անվան պետական դրամատիկական թատրոնի պետական կարգավիճակ ստանալու 90-ամյակին և շենքի կառուցման 80-ամյակին։ Թատրոնի տնօրեն Կամո Նախդալյանը լրագրողների հետ զրույցում նշել է, որ այս տարվա ընթացքում մասնակցել են 3 թատերական միջազգային փառատոնների։ Նա նաև հավելել է, թատրոնի Հոբելյանի արդիվ կիրականացվեն տարբեր ծրագրեր։ Որի հեղինակը մեր թատրոնի գրական մասի վարիչ պարոն Ռոբերտ Առաքելյանն է, նոյեմբերի 15-ից մեզ մոտ լինելու է նկարների ցուցահանդես, և ինչպես նշեց պարոն Ղազանչյանը, նոյեմբերի 1-ից 7-ը կայանալու է Հանրապետական թատերական փառատոն։ Հանրապետական թատերական փառատոնին մասնակցելու են 9 թատրոններ, որոնք հագեցած ծրագրերով ներկայանալու են Արարատի մարզի բնակիչներին։ Դիտելու ենք համազգային թատրոնի Լորեցի Սաքոբ ներկայացումը, դիտելու ենք Գյումրու թատրոնի Տունը Սահմանին ներկայացումը, դիտելու ենք Պարոնյանի թատրոնի ներկայացումը, ծրագիրը բազմազան է, կամերային թատրոնի ներկայացումն են դիտելու, այսինքն իսկապես տոնը լինելու մեր մարզի բնակիչների համար։ Հայաստանի Թատերական Գործիչների Միության նախագահ Հակոբ Ղազանչյանը, խոսելով Հանրապետական թատերական փառատոնը մարզերում անցկացնելու կարևորության մասին, նշել է, որ նման փառատոնների շնորհիվ ակտիվանում է մարզերի թատերական կյանքը։ Հանդիսատեսը վերջին հաշվով տեսնում է իր սիրելի դերասաններին կենդանի ուղղակի շփման միջոցով հանդիսասրահում նստած, և ասեմ, որ միշտ փառատոններից հետո միայն շնորհակալություններ ենք լսել, և ավելին ասեմ, փառատոները ակտիվացնում են տեղի թատերական կյանք, այսինքն փառատոնից հետո հանդիսատեսը ավելի է կապվում իր թատրոնին։ Թատրոնի տնօրեն Կամո Նախդալյանը նշել է նաև, որ փառատոնին մասնակցելու ցանկություն ունեցող արցախահայերի համար մուտքն անվճար կլինի։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ լուրեր։